Շնորհակալ եմ բոլորիդ։ Իրականում ես մեր շնորհակալություն հայտնել ձեր հոգներից, Էմիլից, Գունեից, որ հնարություն տվեցին, որ մենք այստեղ ծառայենք։ Ասեմ, որ շատ կարևոր է, որ ամեն մեկը գիտակցի ու հասկանա։ Հեշտ գործ չի հոբի գործը։ Եվ շատ կարևոր է, որ հզոր թիմ ձևավորվի նրա շուրջը։ Եվ դու կարող ես մեկը լինել, որ կարող ես իրական ձեռքեր բարձրացնել, զորացնել, որպեսզի Աստծո գործ առաջ շարժվի։ Եվ շատ կարևոր է, որ ամեն մեկն էլ գիտակցի ու հասկանա իր փոքր ներդրումը, իր աջակցությունը, իր աղոթները կարող են նպաստել, որ էլ ավելի մեծ գործեր կատարվեն։ Ամեն։ Ասեմ, որ իհարկե մենք մի հրաշալի ընտանիք ունենք, մի հատ կընտրեմ նկար դնեք։ Ասեմ, որ մենք երկու զավակ ունենք, կնոջս տեսակ, երկու տղաներ, որոնց Աստված ա պարգևել մեզ, որոնց Աստված ա տվել մեզ, և Տերը իրականում իր սերն ա, քաղցություն ա դրել մեր մեջ նրանց նկատմամբ և վստահություն, որ այն ինչ, որ Աստված սկսել ա, կարող է ավարտին հասնել։ Եվ նրանք անցան պատերազմի դաշտով, և Տերը իրականում հրաշքով իրանց պահեց։ Աստծո պաշտպանության մեջ են երկուսն էլ, երկու եղբայր իրար հետ միաժամանակ պատերազմի դաշտում էին, և այդ 44 օրվա պատերազմի ժամանակ իրար հետ են եղել, և Տերը իհարկե հրաշքով պահել ա նրանց, չեն ասում ամեն ինչ, թե ինչերով են անցել, չեն էլ ուզում հիշեն շատ բաներ, բայց Աստծո ողորմությունը, Աստծո շնորհքը մեծ էր։ Ու Տերը նա հավատարիմ ա, երբ մենք խոսք ունենք իրանից։ Գիտեք, և այսօրվա խոսքի հետ կապված, որ ես խոսալու եմ, դրա հետ կապված նույնպես կարող եմ ասել, որ շատ կարևոր է, որ մենք խոսք ունենանք Աստծուց։ Միջև տղայիս բանակ ծառայության ճանապարհելը դեռ պատերազմ չկար։ Ես ուղղակի Աստծուց խոսք էի ստացել։ Հենց այն օրը, որ տղայիս ճանապարհում էինք բանակ, ես Աստծուց խոսք էի ստացել, որ նրանք վերադառնալու են։ Փոքրս արդեն գնացել էր, մեզ տղան ավարտեց ինստիտուտը և դրանից հետո գնաց եղբոր մոտ, բայց հենց այդ օրը ես խոսք էի ստացել, որ նրանք վերադառնալու են։ Ու գիտեք, երբ խոսք ունես, որտեղ Աստծո խոսքը ասում է, բավական է մեկ խոսքը, ոնց որ հարյուրապետը ասում էր, բավական է մեկ խոսքը, և իմ ծառան կապրի, կբժշկվի։ Ու Տերը ուզում է, որ մենք իրականում Աստծուց խոսք ստանանք։ Ու եթե մենք խոսք ունենք Աստծուց, Աստված հավատարիմ ա, որ իր խոսքը կատարի։ Ամեն։ Հալելույա։ Հալելույա։ Ասեմ, որ մեր կյանքում, իհարկե, մենք շատ յուրահատուկ մի ճանապար ենք անցել։ Ես եղել եմ Արթուր Սիմոնյանի խմբակից, և Արթուր Սիմոնյանը իհարկե հետագայում նրա թիմի մեջ եմ եղել, նրա հետ միջև հիմա, այսինքն կար ժամանակ, որ մենք ուղարկվեցին Ղափան, Սիսիան, Հովության, հետո Արթուր Սիմոնյանը կանչեց, ասեց, դու ինձ պետք ես այստեղ Երևանում, և ես մի պահ մտածում էի, ասում էի, Աստված ջան, ես ինչ գործ ունեմ Երևանում, ես միսիոներ եմ, ես պետք է գնամ, բայց Աստված ասեց, դու չես կարող միաժամանակ շատ տեղերում լինես, բայց դու կարող ես սովորեցնել Աստվածաշնչյան դպրոցում, միսիոնական դպրոցում, պատրաստել շատ միսիոներներ։ Եվ այդ ժամանակվանից ես տեղափոխվեցի նորից Երևան, և մինչև հիմա դասավանդում եմ Աստվածաշնչյան դպրոցում, մենք ունեցել ենք տարբեր դպրոցներ, միսիոնական դպրոց, և Տերը պատրաստում է, բարձրացնում է աշակերտներ, մարդիկ, որոնք նվիրյալներ կլինեն և կգնան Աստծո հետևից մինչև վերջ։ Ամեն։ Այսօրվա խոսքը ես վերնագրել եմ մինչև երբ։
Աստված ուզում է, որ մենք գիտակցենք ու հասկանանք, այնքան մարդիկ կան, որոնք տարբեր իրավիճակների մեջ են հայտնվում, տարբեր խնդիրներ են առաջանում մարդկանց կյանքում, և այդ խնդիրները, երբ առաջանում են, մարդիկ շատ անգամ հանձնվում են, բայց Աստված չի ուզում, որ մենք հանձնվողներից լինենք, գիտեք, հաղթողը նա չի, որ հարվածներ աստանում, ընկնում է, լինում են դեպքեր, որ մեր կյանքում լինում են ինչ-որ պարտություններ, հարվածներ ենք ստանում, ինչ-որ բան է կատարվում, բայց հաստատ կարող եմ ասել Աստված ուզում է, որ մենք չհանձնվենք. Շրջվի կողքին ասա, դու հանձնվող չես. Ասա չհանձնվես. Հիմա մեկ ուրիշին շրջվի ասա, ես չեմ հանձնվի. Հավելույա. Իրականում մեր կյանքում լինում են տարբեր իրավիճակներ, տարբեր խնդիրներ, բայց Աստված ուզում է, որ մենք անկախ նրանից ինչերով ենք անցնում, ինչպիսի դժվարություններ, ինչպիսի խնդիրներ են լինում, բայց հաստատ ամուր կանգնենք այն բեմի վրա, ժայռի վրա, այն ճշմարտության մեջ, որի մեջ Աստված կանչել է մեզ, որտեղ լինում են փոթորիկներ, լինում են տարբեր իրավիճակներ, Աստծո խոսքը հենց այնպես չի ասում, այն առակը, իմաստունը և հիմարը, մեկ ավազի վրա կառուցեց տունը, մյուսը ժայռի վրա, բայց երկուսի վրա էլ եկան այդ փոթորիկները, այնպես չէ, որ ով որ ժայռի վրա էր կառուցել, փոթորիկ չեղավ, չէ, փոթորիկները գալիս են, լինում են դժվարություններ, նեղություններ, խնդիրներ են առաջանում, հարվածներ են գալիս, բայց գիտեք ինչ, շատ կարևոր է, որ մենք ամուր հիմք ունենանք. Ես աղոթքի օրը, ես այդ խոսքից կիսվեցի, ես կուզեմ դրանից հենց սկսեմ, Սաղմոս 84-ը. Այստեղ ասում է Աստծո խոսքը, Տեր, զորաց Աստված, մինչև երբ կբարկանաս քո ժողովրդի աղոթքի վրա. Գիտեք, մարդիկ շատ անգամ սիրում են աղոթել ու մտածում են աղոթքը լավ բան է, պետք է որ Աստուն հաճելի բան լինի, Աստված պետք է որ ուրախանա այս ամենից, բայց այս խոսքը մի քիչ ուրիշ բան է ասում, ասում է, Տեր զորաց Աստված, մինչև երբ կբարկանաս քո ժողովրդի աղոթքի վրա. Գիտեք, Աստված իրականում հենց այնպես չի ասում այս խոսքի մեջ, այս խոսքը հենց այնպես չի նշված Աստվածաշնչում. Իրականում մարդիկ կան, որոնք չեն պատկերացնում, որ իրանց աղոթքը կարող է կախարդության համար մի բան լինել, որ իրանք կարող են այնպիսի աղոթներ անել, որը խոսքին հակառակ է, խոսքի չի համապատասխանում և արդյունքում դա կարա բարկացնի Աստծուն։ Գիտեք, այստեղ չի ասում, մինչև երբ կբարկանաս քո ժողովրդի ինչ-որ շնության, գողության, այն շատ մեղքեր կա, որ կարելի էր թվարկել, որ այսինչ մեղքի համար Աստված բարկանում է, բայց գիտեք, այստեղ ասում է, մինչև երբ կբարկանաս քո ժողովրդի աղոթքի վրա, իհարկե, հենց այնպես չէ, որ աշակերտները խնդրում էին, սովորեցրում ես աղոթել, սովորեցրում ես աղոթել, և մենք կարիք ունենք Աստծուց սովորելու, սովորելու ինչպես կարելի է այնպիսի աղոթներ անել, որ իրական Աստծո սրտին կպնի, որ Աստծո սրտով լինի, որ իրականում այդ աղոթքը նպատակակետին ուղված լինի և արդյունավետ լինի և ստանանք պատասխանը, դու ուզում ես ստանաս քո պատասխանները, իրական Աստված անպատասխան չի ուզում թողի, բայց գիտեք ինչ, շատ անգամ մարդիկ չեն գիտակցում, չեն հասկանում, որ իրանք իրանց աղոթներով նույնիսկ բարկացնում և ցավ են պատճառում Աստծո սրտին։ Գիտեք, Աստված չի ուզում, նախև առաջ ասեմ, Աստված ոչ մեկի կամքի վրա չի բռնանում և Աստված չի ուզում, որ մենք էլ բռնանանք որևէ մեկի կամքի վրա։ Մեր աղոթներով մենք չպետք է ինչ-որ մեկի կամքի վրա բռնանանք, ստիպենք, որ այդ մարդը ինչ-որ մի բան անի, թեկուզ օգտագործենք Հիսուսի անունով։ Գիտեք ինչ,
շատ կարևոր է, որ մենք հասկանանք, Աստված ազատ կանք է տվել յուրաքանչյուրիս։ Բոլորս ունենք ազատ ընտրության հնարավորություն, ազատ կանք, եւ Աստված չի ուզում ստիպի։ Առանց դա կա չարը, Սատանան, որ ուղղակի բռնանում է, ստիպում է, ուզում է, որ մենք իր ուզածը կատարենք։ Ներգրաված ենք իր չար ծրագրերի մեջ, բայց Աստված ուզում է, որ մենք ոչ թե լսենք ու անենք նրա ասածը, այլ հասկանանք, թե ինքը ինչ ունի մեր համար, բայց նա չի բռնանում, նա չի ստիպում, նա ուզում է, որ մենք լուսավորվենք, հասկանանք եւ ճիշտ մեր որոշումը կայացնենք։ Նա ոչ մեկին չի ստիպում եւ Աստված ասում է, Սատանային տեղ մի տուր։ Տեր ուզում է, որ մենք էլ ավելի հիրան տեղ տանք։ Եվ գիտեք, նախև առաջ ուզում եմ խոսեմ այդ միջև երբ այս տերնագիրը, որ դերել եմ, ես կուզեմ կարդամ Սաղմոս 13:2-ը, այստեղ գիտեք ինչ ասում, միչև երբ պիտի հոգս անեմ իմ անձումը եւ տրտմություն ունենամ օրերով իմ սրտումը, միչև երբ պիտի իմ վրա բարձրանա իմ ճշտամին։ Գիտեք, շատ անգամ մարդիկ նեղվում են, քո կյանքում եղել է, որ նեղվել ես։ Գիտեք, մարդիկ շատ անգամ նեղվում են եւ այդ նեղությունը, նեղվածությունը բերում է նրան, որ նրանք ասում են, միչև երբ այս իրավիճակի մեջ կմնամ, միչև երբ այս ամենը կլինի իմ կյանքում, ես չեմ ուզում այս ամենի մեջ մնամ։ Ու շատ անգամ մարդիկ չեն համբերում, չեն դիմանում եւ շատ սխալ որոշումներ են կայացնում։ Ու մարդկանց կյանքում այնպիսի բաներ կարող են կատարվել, երբ մարդիկ, ես հեշտ չեմ ողանա ինչպես մի անձնավորության հետ, որը ծառայում էր, նվիրված Աստծուն ուժեղ ծառայում էր, ու իր նման այնպես ամեն օր գալիս ծառայում էր, այն որ նա ֆիլմ կա, որ ասում է, այս տարբեր նշում է, այս յա ասում է, ամենտեղ պատրաստ է գնա, պատրաստ է ամենտեղ գնա, իրականում այդ մարդը դրա նման նվիրված գալիս էր ծառայությունների, ում օրից մի օր որոշեց չգա եկեղեցին։ Ես հանդիպեցի իր հետ, ասում, ի՞նչ կատարվեց քո հետ, այս ի՞նչ տեղի ունեցա։ Ու գիտեք, այդքան տարիներ, հիմա մոտապես կարող եմ ասել մի 5 տարի թեկուս, չեմ կարող կոնկրետ ասեմ ինչքան ժամանակ էր ինքը եկեղեցում եւ ծառայում էր, բայց հաստատ մոտ 5 տարի ծառայել է։ Գիտեք, ինքը ասեց, այսքան տարի Աստծուն ծառայել են, Աստված ոչ մեքենա տվեց, ոչ կին տվեց, ոչ տուն տվեց, ոչ ես տվեց, ու նեղվել էր, նեղացել էր Աստծուն։ Ու գիտեք, մարդիկ շատ անգամ ոնց որ պայմանագրով գալիս են Աստծուն, ու Աստծու առաջ դրել են ինչ-որ ցուցակ, ու իրանք իրանց ժամկետն են դրել, որ այս ժամկետի մեջ պետք է Աստված տեղավորվի։ Գիտեք ինչ, դեպքեր ա լինում, բաներ ա լինում, որ մեր ուզած ժամանակ չի կատարվում, բայց լավ կլինի, որ դա չլինի պատճառը Աստծուն ծառայելու, Աստծուն նվիրվելու, Աստծու հետ լինելու։ Գիտեք, շատ անգամ մարդիկ պայմանագրից որ կնքում են ինչ-որ մեկի հետ, ասում են, ես սա կտամ, դրա դիմաց այս կվերցնեմ, եւ պայմանավորվում են, հնարավոր ա լինի, որ պայմանագիրը կնքվի, ասենք 5 տարով, բայց գիտեք ինչ, Աստծու հետ պետք չի ինչ-որ ժամկետ դնել, լավ կլինի Աստծուն նվիրվել, ողջ քո կյանքը նվիրես իրան, անժամկետ, անսահմանափակ, որ անկախ նրանից ինչ էլ լինի, ինչ էլ տեղի ունենա, որ ասես, Տեր իմ Աստված, ես քոնն եմ, ես քեզ եմ ծառայելու մինչև վերջ։ Ես մի դեպք գիտեմ, որ մի աղջիկ գլխի ուռուցք էր ունեցել, 12 տարեկան, ծնողները աղոթում էին հավատքի մեջ լինելով, եկեղեցում բոլորին ասել էին, բոլորը աղոթում էին, բայց գնալով ավելի վատանում էր այդ աղջիկը, ընկնում էր այդ ուռուցքը, այնպիսի ազդեցություն էր թողել, որ մի աչքը չէր տեսնում, այսինքն ոչ թե չէր տեսնում, չէր կարողանում բացել այդ մի աչքը,
Այդ ուռուցքը իրական շատ վատ ազդեցություն էր թողում եւ նրանք աղոթում էին, դավանում էին, հրճակում էին, ոչ մի փոփոխություն, ոչ մի փոփոխություն։ Բայց մայրը օրից մի օր մի աղոթք անում։ Ասում է՝ Տեր իմ Աստված, ինչ էլ լինի իմ աղջկա հետ, եթե նույնիսկ իմ աղջկան վերցնես ինձանից, ես խոստանում եմ քեզ ծառայել էլ ավելի մեծ նվիրումով եւ շատ մեծ գործեր անել, քո կամքը կատարել եւ քեզ փառավորել։ Գիտեք, ամեն մարդ չի, որ այդպեսի աղոթ կարող է անել։ Կանած այդ իրավիճակի առաջ, տեսնելով ինչ է տեղի ունենում, եւ գիտեք ինչ, այդ աղոթքից հետո մեկ էլ իմանում է, որ էլի ուշագնացություն է եղել, նորից հիվանդանոց, նորից խնդիրներ, բայց մի քանի օր հետո մեկ է տեսնում, աղջիկը երկու աչքերը բաց նայում է իրան, ու Աստված հրաշքեր արել, կատարյալ բժշկել էր։ Աստված հրաշներ անող Աստված է, Աստված զորություններ անող Աստված է, եւ Աստված չի ուզում, որ մենք սահմանափակենք, սահմաններ դնենք, թե երբ ինչպես կարա կատարվի։ Ու գիտեք, Սեդրակ, Միսակ, Աբեդնագոյի կյանքում, որ նայում ես, նրանք էլ կանած են մի փաստի առաջ, մի իրավիճակի առաջ, որ պետք է գցեին իրաց կրակի մեջ, պետք է նրանք վառվեին, բայց նրանք իրենց որոշումը կայացրեցին, որ չեն երկրպագի հետ կուրքի, կյանքի գնով, թեև կար խիստ հրաման, որ կարող էին իրենց գցել կրակի մեջ։ Մի կողմից իրանք ասում էին, որ մենք հավատում ենք այն Աստծուն, որ կարող է փրկել, բայց գիտեք, դրանով չվերջացրին նրանք, նրանք նաև ավելացրեցին, եթե ոչ, եթե իմ ուզած ձևով չլինի։ Մենք շատ անգամ տարբեր բաներ ենք մտածում, որ Աստված այսպես կարա անի, Աստծու համար դժվար բան չկա, բայց տարբեր են մարդիկ, եւ այդ դեպքում իրանք ասում են, եթե ոչ, նույնիսկ այնպես չլինի, ինչպես մենք ենք պատկերացնում, մտածում, մենք ծառայելու ենք, մենք երկրպագելու ենք միայն Տերերի Տիրոջը, կենդանի Աստծուն, ու գիտեք, թեև բարկացավ թագավորը եւ հրամայեց, որ իրաց գցեն կրակի մեջ, եւ նույնիսկ գցելուց, ով որ գցում էր, նրանք վառվեցին, բայց հետո տեսնում է, այդ երեք տղաները կրակի մեջ քայլում են, եւ մեկն էլ իրաց հետ, հալելույա, Աստծո որդու նման մեկը քայլում է իրաց հետ, եւ իրանք հրաշքով պաշտպանված են լինում եւ դուրս են գալիս, ու Տերը իրական այսօր էլ հրաշներ անող Աստված է, եւ մի գուցե այնպես չի գնում մեր օրերը, մեր ժամանակները, եւ խնդիրներ են առաջանում, տարբեր իրավիճակներ, ու մենք ասում ենք, մինչեւ երբ այս ամենը կլինի, մինչեւ երբ, ու տրտմություն, մեկ ուրիշտեղ Սաղմոս 74-ի, ես ուզում եմ կարդամ 9-10 խոսքեր, այստեղ ասում եմ, մեր նշանները չենք տեսնում, եւ այլ մարգարե չկա, եւ մեզ մոտ մեկ գիտացող չկա, մինչեւ երբ, ով Աստված, մինչեւ երբ է նախատելու նեղացնողը, միթե թշնամին պիտի բոլորովին անարգե քո անունը։ Գիտեք, մենք լսում ենք պատերազմների մասին, մենք լսում ենք տարբեր իրավիճակներ, մենք ունեցանք պատերազմ Հայաստանում նույնպես, մենք գիտենք ինչ դժվար է, երբ լսում ես այդ լուրերը, երբ իմանում ես, որ մարդիկ են մահանում, ինչեր է կատարվում, ու շատ անգամ ասում ենք, մինչև երբ այս ամենը կլինի, եւ շատ անգամ կարող մարդիկ թշնամանքով լցվեն մյուս ազգի նկատմամբ, մյուսների հանդեպ, եւ այդ տրտունջը շատ անգամ բարձրացնում են, դժգոհությունը բարձրացնում են, եւ Աստված լսում է, Աստված տեսնում է այդ ամենը, այդ տրտունջը, որ բարձրանում է շատ անգամ, ու Տերը գիտի մեր սրտերը, նա սրտեր քննող Աստված է, նա գիտի ինչերով ես անցնում, ինչ խնդիրների առաջ ես կանած, ու մի գուցե այստեղ մի քիչ ուրիշ խնդիրներ են,
Ոչ թե այսինքն պատերազմական ինչ-որ վտանգ, որ կարող է հարձակվեն, կարող է ինչ-որ բաներ կատարվեն, այստեղ էլ մեկ ուրիշ խնդիրներ են, որ երեխաներին կարող է ձեռքերից տանեն, հնարավոր է մեկ այլ այդ սեր, այդ ոչ էկ, ոչ արու, մի հատ տարօրինակ բանի մեջ հայտնվեն. Ասենք, կա վախեր, կա մտահոգություն, որ մտածում ես հնարավոր է, որ գան, ձեռքերիցը տանեն երեխաներ, խնդիրներ առաջան, բայց իրականում մենք ապրում ենք այս երկրի վրա, եւ Տերը նա կարող է մեզ զորացնել, որ Աստծո անցնենք մեր ընթացքը։ Ու գիտեք, մենք ուրիշ տեղում ասում եմ, Սաղմոս 79:5-6-ը, այստեղ ասում եմ, «Մինչև երբ Տեր կբարկանաս իր սպառ և քո նախանձը կրակի պես կբորբոքվի»։ Տեր, մինչև երբ կթաքցնես, ճերկները այս խոսքը, մի ռոպե ես բացեմ այդտեղ, Սաղմոս 79:5-6-ը, տեսեք ինչ ասում Աստծո խոսքը. Մինչև երբ Տեր կբարկանաս քեզ սպառ և քո նախանձը կրակի պես կբորբոքվի, թափիր քո բարկությունը այն ազգերի վրա, որ քեզ չեն ճանաչում, և այն թագավորությունների վրա, որ քո անունը չեն կանչում։ Գիտեք, շատ անգամ մարդկանց մեջ գալիս այդ ատելություն, հակառակություն, մյուս ազգերի նկատմամբ, որ այս ազգը այսպես է վարվում, բայց գիտեք ինչ, շատ կարևոր է, որ մենք գիտակցենք այդ մեղադրանքը, որ բարձրացնում ես դեպի Աստված, մտածում ես, որ այս ազգերին ինչ-որ արտոնություն է տվել, որ այս վատ բաներ անեն, բայց գիտեք, մենք այս մեղադրանքները բարձրացնում ենք տիրոջը, ասում ենք, որ Աստված իմ միջամտի, Աստված իմ, այս ինչ ես անում, մինչև երբ թույլ կտաս, որ այս վատ բաները կատարվեն։ Ու գիտեք, այնքան մարդիկ կան, որոնք չեն գիտակցում ու չեն հասկանում, որ մեկ այլ ձևով պետք է մեր աղոթքը բարձրացնենք, և մենք շարունակում ենք մեղադրել, տրտընջալ, բողոքել, ասել, որ Աստված ինչի է թույլ ես տալի այս բաները տեղի ունենան, ու մինչև երբ մենք սպասում ենք ու ինչ-որ բաներ այնպես չեն գնում դեռևս։ 89:46 խոսքը, այստեղ ասում է, Տեր, մինչև երբ կթաքցնես քո անձը և քո տրտմությունը կրակի պես կբորբոքվի։ Ու գիտեք, այս տրտունջը, բողոքը բարձանում է շատերի մոտ, ու մարդիկ կարող են հանձնվել, մարդիկ շատ անգամ հանձնվում են, ու ինչպես այդ մարդը, որ իմ մասին ասացի, որ շատ լավ ծառայում էր Աստծուն, նվիրված Աստծուն էր ծառայում, անում էր շատ բաներ եկեղեցում, բայց ինչ-որ մի բան իր ուզած ժամանակին չկատարվեց, եթե սպասեր, եթե համբերեր, եթե շարունակեր, անկախ նրանից, ինչ է հիմա չի լինում, ինչ է մեր ուզած ձևով այս պահին չի կատարվում, բայց հավատացեք, Աստված հավատարիմ է, և հավատարիմ մարդու օրհնությունները շատ են, ու Տերը ուզում է, որ մենք անսահման նվիրումով, անժամկետ նվիրումով իրան նվիրվենք ու ասենք, անկախ նրանից, ինչ էլ հիմա չեմ տեսնում, գիտեք, բաներ կա, որ մենք կարող ենք ժառանգել երկնքում, վարձ կա, որ կարող ենք ընդունել, ստանալ երկնքում, մարդիկ շատ անգամ ուզում են հենց հիմա այստեղ, ցանկանում են հենց հիմա ու այստեղ, բայց գիտեք ինչ, բաներ կա, որ Աստված կարա երկնքում էլ տա, ու Տեր ուզում է, որ մենք հավատարիմ մնանք անկախ նրանից, թե ինչ ենք հիմա ստանում, ինչ է տրվում մեզ, ինչ է կատարվում մեր կյանքում, ինչ էլ դեռ չի կատարվել ու չի կատարվում մեր կյանքում, դա չի նշանակում, որ մենք պետք է հանձնվենք ու հրաժարվենք իրանից։ Եվ ուզում եմ կարդամ Հայտնություն 6:10, այստեղ էլ ասում եմ, Հայտնություն 6:10,
որ մեծ ձայնով աղակում էին եւ ասում, «Մինչև երբ ով Սուրբ Տեր եւ ճշմարիտ չես դատում եւ մեր արյունի վրեժը չես առնում երկրի վրա բնակողներից»։ Գիտեք, այստեղ էլ ասում եմ, «Մինչև երբ»։ Ու այս խոսքերը շատ անգամ շատերին սրտից միգուցե չեն ասում, բայց իրանց ներսում այդ բանը կա, երբ է փոխվելու իրավիճակը, երբ է փոխվելու, երբ է ընտանիքում այս բանը փոխվելու, երբ է երեխաներիս կյանքում այս բանը փոխվելու։ Ու գիտեք, շատ տարբեր խնդիրներ, որոնք առաջանում են, որոնք կան ամեն մեկի կյանքում, ամեն մեկի ընտանիքում, եւ մարդիկ իհարկե նաեւ ազգի մեջ, երկրի մեջ, եւ մենք տեսնում ենք ու ասում ենք, «Տեր, ես չեմ ուզում այս նույնը մնա»։ Միչև երբ է այս ամենը փոխվելու։ Հիշում եք, ինչ կատարվեց Եգիպտոսում, երբ Մովսեսը եկավ, երբ 10 այդ պատիժները, 10 պատիժները եկան Եգիպտոսի վրա։ Գիտեք, այդ ժամանակաշրջանում Աստված իր զորությունը ցույց տվեց եւ քանդվում էին այդ կուրքերը։ Եվ ես ուզում եմ կարդամ երկրորդ թագավորած 2:26, այստեղ ասում եմ, չէ, գներեք, Ելից 17, եկեք բացենք Ելից 17, այստեղ ասում է, «Եվ Փարավոնի ծառաներն ասացին նրան, մինչև երբ սա մեզ համար որոգայի պիտի լինի, արձակիր այս մարդիկը, որ իրանց Եհովա Աստծուն պաշտեն, միթե տակավին չգիտես, որ Եգիպտոսը փչացավ»։ Գիտեք, մենք տեսնում ենք, նույնիսկ շատերը այդ ծառաներից, աշխարհիկներից տեսնում են ինչ է կատարվում, տեսնում են ինչպես է Աստված իր զորությունը ցույց տալիս, եւ նրանք հասկանում են, որ լավ կլինի, որ Մովսեսի դեմ դուրս չգան, մանավանդ Մովսեսի Աստծո դեմ դուրս չգան։ Եվ մարդիկ շատ անգամ տարբեր ձևով են վարվում Աստծո օծյալների նկատմամբ, Աստծո օծյալների դեմ են դուրս գալիս, բայց լավ կլինի այն ավելի գիտակցեն, հասկանան, որ ինչպես շատ անգամ մարդիկ չեն պատկերացնում, որ Մովսեսի դեմ խոսելով Աստծո դեմ են դուրս գալիս, Աստծո օծյալների դեմ դուրս գալով շատ անգամ չեն պատկերացնում, ինչպիսի խնդիրների առաջ կարող են կանգնել, որ Աստված է կանգնելու իրանց համար, Աստված է պատերազմելու իրանց համար։ Եվ շատ կարևոր է, որ մենք ընդհանրապես ոչ միայն օծյալների հետ կապված, կարող եմ ասել, ընդհանրապես մարդու դեմ մի դուրս արի, որտեղ մարդը ամենաթանկ բանն է Աստծո համար։ Եվ Աստված, Հիսուս իր կյանքը դրեց ամեն մարդու համար։ Հիսուս իր կյանքը դրեց, նա սիրեց այս աշխարհը, բոլոր մարդկությանը դե։ Եվ նա իր կյանքը որոշեց դնել ամեն մեկի համար։ Եվ գինա վճարվել յուրաքանչյուր մարդու համար։ Եվ Աստված չի ուզում, որ մենք ինչու մարդու դեմ դուրս գանք։ Մարդու դեմ դուրս գալով մենք ձեռք ենք բերում թշնամի, գիտես դրա մասին։ Ձեռք ենք բերում թշնամի հանձինս Աստծուն, որտեղ Աստված ինքը պատերազմում է մարդկանց համար, եւ Աստված չի ուզում, որ մենք մարդու դեմ դուրս գանք։ Կա հակառակորդ իրական։ Կա թշնամի, դա Սատանն է։ Ինչքան էլ նա չի ուզում, որ իրան ցույց տա, նա չի ուզում, որ իրա մասին շատ բաներ իմանան, բայց մեր իրական թշնամին մարդը չի։ Եվ Աստված չի ուզում, որ մենք մարդու դեմ դուրս գանք, մարդկանց դեմ պայքարենք, մտածելով այդ մարդն է իմ ամեն խնդիրների պատճառը, իրականում մարդը չի։ Կա հակառակորդ, կա թշնամի, կա դիվական ուժեր, ինչքան էլ չես նկատում, չես տեսնում նրանց, բայց նրանք կան։ Բայց երբ մենք իրականում հասկանում ենք ու կանգնում ենք մարդկանց համար, ոչ թե մարդու դեմ, այլ մարդկանց համար, որ այդ մարդկանց ազատագրենք այդ կապանքներից, գերությունից, եւ Տեր ուզում է, որ մենք իրականում բարեխոսենք մարդկանց համար, ոչ թե չարախոսենք։ Ես կուզեմ մի տեղ էլ կարդանք երկրորդ թագավորած 2:26, այստեղ ասում եմ, «Եվ Աբեները Հովաբին կանչեց եւ ասեց, «Միթե սուրը հավիտյան պիտի ուտե, չգիտես, որ սրա վերջը դառը կլինի»։
Եվ մինչև երբ չես ասելու ժողովրդի, որ իրանց եղբայրներին հալածելուց ետ դառնան։ Գիտեք, այստեղ ասում եմ, մինչև երբ չես ասելու, որ չես ասելու ժողովրդին, որ իրանց եղբայրներին հալածելուց ետ դառնան։ Գիտեք ինչ, ցավալի է, որ շատ անգամ եղբայրը եղբորը հալածում է։ Մարդը մարդու դեմ է դուրս գալիս։ Չարախոսում են, տակն են փորում։ Գիտեք, մարդ ինչ ցանում է, նի հնձելու է։ Փոս փորողը փոսը կընկնի, Աստծո խոսքն է ասում։ Եվ Աստված չի ուզում, որ մեր կյանքում ինչ որ չարիք լինի։ Աստված ուզում է, որ մենք գիտակցենք ու հասկանանք, ինչ որ ցանում ենք, դա էլ հնձելու ենք։ Եթե ուզում ենք, որ մեր կյանքում լավ բաներ լինեն, լավ կլինի, որ մենք ճիշտ բաներ ցանենք։ Ոչ թե պատճառ լինենք ինչ որ մեկի անկման, ինչ որ մեկի տակը փորելու, այլ հակառակը, կարող ես բարձրացնում, օգնիր, որ մարդիկ դուրս գան այդ փոսից, այդ խնդիրներից։ Աստված ուզում է, որ մենք իրականում Աստծով զորացած, Աստծով քաջալերված գրավենք մեր տեղը օգնելու մարդկանց դուրս գալու այդ խնդիրներից, ոչ թե, գիտեք, շատ հեշտ է, եթե մարդ պատկերացնում ես ժայռից մեկը կախված է։ Գիտեք, փոքր երեխան էլ կարա գնա մատերի, ոտը դնի, ասի հաջող։ Բայց իրականում ուր զորություն է պետք այդ մարդում բարձրացնել, երբ մարդը կախված է ժայռից։ Հեշտ չի, համաձայն ես ինձ հետ։ Եվ Աստված ուզում է, որ մենք իրականում գիտակցենք ու հասկանանք, որ Տերը ոչ թե ուզում է, որ մենք պատճառն ենք գլորման ուրիշներին, այլ փրկության։ Շատ անգամ այնքան խնդիրներ են առաջանում, ես մտածում եմ, նաև այստեղ էլ լինում են աբորտներ, որ անում են, ու շատ անգամ լինում է, որ եկեղեցու անդամներն են անում, դու կարող ես ասել, տես հնարավոր չի, մենք հանդիպել ենք, ու հենց այնպես չեմ ասում։ Գիտեք, եկեղեցու անդամը, որը գիտի շատ բաներ, լսել է, տեղյակ է, գիտեք, մարդիկ շատ անգամ տեղեկացված լինելով, դա դեռ քիչ է լինել տեղեկացված, ես շատ անգամ այսպես եմ ասում, դա դեռ քիչ է իմանալ ինչ-որ մի բան, օրինակ ասենք, իմանալ, որ սուտ խոսալը մեղք է, բայց քանի դեռ սուտ ես խոսում, ուրեմն դեռ հայտնությունը չունես, չես հասկացել, այսինքն դեռ չես վերապրել։ Ու մարդիկ շատ անգամ տեղեկացված են լինում, գիտեն, շատ բաներ տեղակ են, բայց երբ խնդիրները գալիս են, դժվարություն, նեղություն, և Սատանան մտքեր է բերում, ոնց ես անցնելու այս հեղության ընթացքը, ոնց ես պահելու այդ երեխային, մանավանդ հարաբերությունները և բատանում են ամուսինների միջև, ու դու ասում ես, չէ, ես պետք է բաժանվեմ, ես պետք է թողեմ, ու ես երեխան էլ բեր կարա հանդիսանա իմ համար։ Գիտեք, այնքան դեպքեր են լինում, որ մարդիկ թեև լսել են Աստծո խոսքը, հասկացել են, տեղյակ են, գիտեն, որ աբորտը սպանություն է, բայց գիտեք, դա նման է, ոնց որ ատրճանակը մեկի վրա պահեն, և այդ ճնշման տակ ստիպեն ասեն, ինչ ասեմ պետք է կատարես, դրա նման Սատան ամեն ձևով ճնշումներ է բերում, ու իրանք ոնց որ մոռանան, թե ինչ գիտեն, ինչ չգիտեն, ու իրանք այդ ճնշման տակ, այդ վախերի տակ, այդ ազդեցության տակ ուզում են գնան այդ քայլին, բայց Աստված ուզում է, որպեսզի այդպեսի ամուր հաստատ հավատքի, այսինքն հիմքեր ունենանք, այդ ճշմարտության մեջ այնպես զորավոր ձևով հաստատված ունենք, որ անկախ նայց ինչեր էլ որ լինեն, դիմանանք, վստահենք Աստծուն, թույլ տանք, որ Տերը զորացնի մեզ, որ մենք առաջ շարժվենք։ Ու գիտեք, Աստված է, որ նա կարող է իրականում օգնել մեզ, որ մենք ոչ թե հիմար որոշումներ կայացնենք, անմիտ քայլեր կատարենք, այլ ավելի վստահենք Աստծուն։
Գիտեք, Աստծո խոսքը նաև մեկտեղ ուզում եմ կարդամ Հոբի 19:2-ը, այստեղ ասում է. «Մինչև երբ պիտի վշտացնեք իմ հոգին և ինձ փշրեք խոսքերով»։ Գիտեք, շատ անգամ մարդիկ կարող են փշրել մեզ իրանց խոսքերով, կոտրել մեզ, ջախջախել մեզ, բայց շատ կարևոր է, որ մենք գիտակցենք, լավ կլինի, որ մենք ոչ թե փշրենք, կոտրենք, ջարդենք, այլ իրականում քաջալենք, զորացնենք ու բարձրացնենք մեկս մյուսին։ Տեր ուզում է, որ մենք իրականում գիտակցենք, որ մեր խոսքը կարող է սպանիչ դեր կատարի։ Մեր խոսքը կարող է իրականում այնպես է խփի ու հարվածի ու այնպեսի ձևով կոտրի մարդուն, ու Տեր ուզում է, որ մենք զգուշանանք, ինչ ենք խոսում, ինչ ենք ասում, որ մեր խոսքը իրականում բարձրացնի։ Գիտեք, հետաքրքիր հետազոտություն է արվել, ուրեմն երեխաների հարցրել են մի երեխայի հետ կապված, ասենք, ինչպես է Աստված քեզ սիրում, ու տարբեր երեխաների այդ հարցը, որ տվել են, ասել են, ոչ թե Աստված, ինչպես են ծնողները քեզ սիրում, ու ինքը մեկը ասել է, տեսեք, ու նվերները ցույց տվել, այս նվերը, այն նվերը, հայրս, մայրս, այս նվերն են առել, այս նվերն են առել, մեկ ուրիշը պատմել ասել է, որ ինձ հետ շատ հրաշալի ժամանակ են անցկացրել, տարել են այստեղ, այնտեղ, այս այգին, այս կենդանաբանական այգին, զբոսնել ենք, ծով ենք գնացել, գիտեք, ամեն մեկը տարբեր ձևի իրենց վերաբերումները պատմել են, ու մի երեխայի հետ կապված մի խնդիր էր առաջացել, այդ երեխան տխուր, տրտում, և ծնողները ինչ անում են, ոչ մի ձևով չի ուրախանում, տխրած վիճակում, տրտմած վիճակում, և հոգեբան, տարբեր մասնագետներ են կանչում, ուզում են հասկանան ինչ է կատարում, ասում են, մենք ամեն բան անում ենք մեր երեխայի համար, նվերներ ենք առնում, ամեն ինչով ապահովում ենք, ամեն բան անում ենք, բայց ինչու մի բան այն չի։ Գիտեք, պարզվել է, որ սխալ խոսքեր, կոտրող խոսքեր, պատկի ասում եք, նվեր ես առնում, բայց ասում ես հիմար, ինչի սենց արեցիր, ու այդ խոսքերը կոտրել էին, և ծնողները երբ հասկացել էին, և սկսել էին քաջալերով, բարձրացնող խոսքեր ասել, անկախ նրանից ինչ է կատարվում, ինչ որ մի բան կցես, ինչ որ մի բան այնպես չարեց, ապրես, որ դու ուզում էիր, քայլ արեցիր, գիտես, մենք կարող ենք քաջալեր ենք, բարձրացնենք, զորացնենք, ոչ թե կոտրենք, որտեղ շատ անգամ մեր խոսքերով մենք չենք պատկերացնում, այնպես կարող ենք կոտրել, ջախջախել, որ թե երեխա լինի, թե մեծ մարդ լինի, որ կարող է կանգնի ու հրաժարվի առաջ շարժվի, բայց Աստված ուզում է, որ մենք ճիշտ ձևով վարվենք, ոստեղ ասում էր, մինչև երբ պիտի վշտացնեք իմ հոգին և ինձ փշրեք խոսքերով, կհիշեք այդ Հոբի ընկերները, որ եկել էին, նրանք այնպիսի խոսքեր էին ասում, մի կողմից Աստվածաշնչից էր, կարելի ասել, Աստծո օրենքի հիման վրա, վատ բաներ չէին ասում, բայց տեղ ինչ են իրանց ասածը, դա նման էր, ոնց որ մեկին ասես, հաստատ գողություն ես արել, բայց դու գիտես, որ գողություն չես արել, դու վատ բան չես արել, բայց քեզ մեղադրեն մի բանի մեջ, որի մեջ դու չկաս, և պատկերացնում եք, Հոբին մեղադրում էին տարբեր բաների մեջ, բայց ինքը դրա մեջ չկար, դա այդ բանը չէր արել։ Եվ Տերը ուզում է, որ մենք գիտակցենք ու հասկանանք, որ մենք կարող ենք մեր խոսքերով կոտրատել, ջարդել, բայց Աստված ուզում է, որ մենք վերջ տանք այդ սխալ ճանապարհին, այլ լինենք մեկը, որ բարձրացնում, քաջալերում, մխիթարում, զորացնում է։ Ամեն։ Հալելույա, ես ուզում եմ կարդամ առակած 1:22-ը, 22-23 խոսքերը, առաջի գլուխ, առակած, տեսեք ինչ է ասում Աստծո խոսքը, «Մինչև երբ պիտի ով անմիտներ անմտություն սիրեք և մինչև երբ պիտի ծաղր անելը հաճելի լինի ծաղր անողներին և հիմարները ատեն գիտությունը, երբ դարձեք դեպի իմ հանդիմանությունը, ահա ես իմ հոգին կթափեմ ձեզ վրա և իմ խոսքերը կհասկացնեմ ձեզ»։ Գիտեք, մենք շատ անգամ ասում ենք, Աստված ջան, մինչև երբ այս կլինի, այն կլինի, և խնդիրները
մեր արժեվա լինում, մենք տեստում ենք, զգում ենք բաներ, որ ուզում ենք փոխվի, բայց շատ անգամ Աստված էլ ուզում է մեզ ասի, մինչև երբ։ Եվ նա է ուզում շատ անգամ ուղի այդ խոսքերը մեզ, որ հասկանանք կամ մեր մասը, որ կամ մեր անելիքը փոխելու իրավիճակները։ Մենք շատ անգամ մեղադրում ենք, տրտնջում, բողոքում ենք, ասում ենք Աստված ջան, մինչև երբ այս ամենը կշարունակվի, այս ամենը կլինի մեր ազգի մեջ, մեր երկրի մեջ, մեր ընտանիքում, մեր կյանքում, ու մեղադրում ու մեղադրում, տրտնջում, բողոքում, բայց Աստված էր ուղում է իր խոսքը դեպի մեզ, մինչև երբ, եւ Աստված ուզում է, որ մենք գիտակցենք ու հասկանանք, որ բաներ կա հենց մեզանից կախված, որ մենք պետք է այդ քայլերը անենք, որ այդ փոփոխությունը գա մեր կյանքը։ Եվ երբ մենք գիտակցում ու հասկանում ենք, եւ այստեղ ինչ ասում, ասում է, «Ետ դարձեք դեպի իմ հանդիմանությունը, ահա ես իմ հոգին կթափեմ ձեզ վրա, եւ իմ խոսքերը կհասկացնեմ»։ Տերը ուզում է իրականում իր խոսքերը հասկացնի մեզ։ Նա ուզում է, որ մենք գիտակցենք ու հասկանանք, ինչի համար ենք ընտրված, ինչի համար ենք կանչված, ով ենք մենք եւ ինչ պետք է անենք։ Միասենց մի բան կա, որ մեկը ճանապարհով անցնում է ու մեկը մոտիկանում է, ասում է, իմ տերը ասել է, որ քեզ մոտիկանամ, հասնեմ, ով ես դու, ուր ես գնում եւ ինչի համար։ Այս մարդը ասում է, քեզ ինչքան է վճարում քո տերը։ Ու ասում է, այսքան գումար, ասում է, ես քեզ ավելի շատ կտամ, մենակ թե արի ինձ ծառային, արի իմ մոտ, իմ հետ եկի, ու ամեն անգամ ինձ այդ հարցերը տուր, ով եմ ես, ով ես դու, ուր ես գնում եւ ինչի համար։ Ու շատ կարեւոր է, որ մենք ամեն մեկս գիտակցենք ու հասկանանք, թե ով ենք մենք եւ ուր ենք գնում եւ ինչի համար։ Շատերը տեղակ չեն, չեն դիտակցում, չեն հասկան, ուղակի պտտվում են, պտույտներ են տալիս։ Բայց Աստված չի ուզում, որ մենք պտտվենք ու մնանք անապատի մեջ։ Աստված ուզում է դուրս գանք անապատից։ Գիտեք, անապատից ելք կա։ Աստված ուզում է հանի մեզ, անկախ նայես, թե ինչպիսի անապատի մեջ ես հայտնվել, ինչպիսի խնդիրների, պրոբլեմների մեջ ես հայտնվել, Աստված ուզում է դուրս գաս։ Եվ Աստված ուզում է, որ նախև առաջ հասկանաս, ով ես դու։ Անկախ նայես, թե ով են, ով ինչ ասում քո մասին, ինչ են խոսում քո մասին, շատ կարևոր է, որ դու գիտակցես ու հասկանաս, թե ով ես եւ ինչի համար ես, ուր ես գնում եւ ինչի համար ես գնում այդ ամեն դանելու։ Եթե Տեր ուզում է, որ մենք իսկապես հասկանանք, որ բաներ կա, որ մենք պետք է հասկանանք, այսինքն մինչև երբ, մինչև երբ, ով անմիտներ, անմտություն սիրեք, մինչև երբ պիտի ծաղրանելը հաճելի լինի ծաղրանողներին, հիմարները ատեն գիտությունը, ասում է, բավական է, մինչև երբ շարունակես ծաղրել, մինչև երբ անմտություն անես, հիմարություն անես, Աստված ուզում է, որ մենք իմ աստությունով լցվենք, որ մենք դադարենք այդ սկալ ճանապարհի վրա կանգնել, գնալ, շարունակել այդ ճանապարհով, այլ իրական բացահայտենք, թե Աստված ինչ է պատրաստել մեր համար, ով ենք մենք Հիսուս Քրիստոսում, ինչ ունի Տերը մեր համար։ Հալելույա։ Ու ես հավատում եմ, որ Աստված ունի խաղաղության խորհուրդներ յուրաքանչյուրի համար, ու ես կարող եմ ասել, որ Տերը ուզում է, որ մենք խոսք ստանանք իրանից, ինչի համար ենք ապրում, ինչ պետք է անենք։ Գիտեք, այս երկրի վրա Աստված ուզում է բարի պտուղ, որ մենք բերենք, կամ մեկն էլ ուզում է չար պտուղ բերի։ Սատան ուզում է չար պտուղ, նա սպասում է, ասում է, չար պտուղ բեր։ Ու մարդիկ կան, որ չար պտուղ են բերում Սատանայի համար, մարդիկ կան բարի պտուղ են բերում Աստծո համար։ Բայց գիտես ինչ, այն ծառը, որ պտուղ չի բերում, կտրելու ենթակա է։ Ոչ Աստուն է պետ, ոչ է Սատանային։ Ու գիտեք ինչ, մարդիկ կան, որոնք ուզում են գան Աստուն ու թողեն վատ իրանց չար գործերը, բայց ոչ էլ ուզում են բարի պտուղ բերեն, Սատան ասում է, ինձ պետք չի։
Աստված էլ ուզում է, որ բարի պտուղ բերի։ Գիտեք ինչ, Աստված ուզում է, որ մենք ամեն մեկս գիտակցենք և մենք կարող ենք պտուղ բերել, պտկաբեր մեկը լինել։ Եվ Աստված ուզում է, որ մենք բարի պտուղ բերենք։ Ու գիտեք, հրաշալի է, դու հասկանում ես ինչի համար ես եկել այս աշխարհ և ինչ ունես անելու։ Եվ դու խոսք ես տանում Աստծուց, ոչ թե ուղղակի քո ծրագրերն ես ծրագրում, որ ասենք ես սա եմ ուզում իրականացնեմ, այլ հասկանում ես, որ Աստված ինձ խոսք ա տվել։ Բավական ա Աստծուց եկած մեկ խոսքը։ Եվ դու խոսք ունես Աստծուց, եւ դու գիտես, թե Աստված ինչի համար ա պատրաստել քեզ եւ ինչ ա ուզում, որ դու անես այս երկրի վրա։ Գիտեք, ինչքան էլ ցանկանան կանգնեցնել եւ սպանել քեզ, վերաստել, քանի դեռ դու խոսք ունես Աստծուց, եւ Աստված խոսք ա տվել, եւ դու ասել ես այո եւ ամեն, ես կանեմ այն, ինչ որ Աստված ասում ա ինձ։ Գիտեք ինչ, ինչքան է ճշտամին ուզում ա վերաստի քեզ, Աստծո գերբնական պաշտպանությունը կլինի քո կյանքում։ Եվ նա թույլ չի տա, որ ինչ որ մի վատ բան կատարվի քո կյանքում, նույնիսկ եթե սպանեն էլ Աստված կարա հարություն տա, Աստված կարա հրաշներ անի մի պատճառով, որտև դու ոչ միայն ընդունել ես այդ խոսքը, այլ համաձայնվել ես կատարել Աստծո խոսքը։ Բայց գիտեք ինչ, եթե մարդ հրաժարվում է անել, Աստծո կանքը պետք է կատարվի այս երկրի վրա։ Եթե մարդը ասում է, չէ, չեմ անի, Աստված ուրիշին չի ասի այդ նույն ծրագիրը, քանի դեռ դու չես հրաժարվել, քանի դեռ դու ոչ միայն ընդունել ես այդ խոսքը, ասել ես անկախ նրանից, թե ինչ վիճակում եմ գտնվում, մեկը Աստված ինձ ասել է, ու ես պետք է դա անեմ, Աստված ասել է, և ես իրան այո եմ ասել, ես համաձայնվել եմ կատարել իր ասածը։ Բայց երբ մենք տարբեր ճշտումների տակ հրաժարվում ենք, ասում ենք, չէ, հաստատ սխալվել ես Աստված ինձ ասելով այդ ծրագիրը անել, ես ով եմ, ես չեմ կարող անեմ, ու հրաժարվում ես։ Գիտեք, երբ մարդ հրաժարվում է, երբ մարդ թույլ է տալիս, որ Սատանը գողանա իր սրտից Աստծո ծրագիրը, Աստծո խոսքը, նոր այդ ժամանակ Աստված մեկ ուրիշին կասի, բայց Աստված երբևիցե ոչ մեկին չի ասի նույն բանը, նույն ծրագիրը, քանի դեռ դու վերցրել ես այդ խոսքը, ու ասում ես, ես կպահեմ իմ սրտում, ես կլինեմ կատարող Աստծո խոսքի, Աստծո կամքի։ Տերը ուզում ա, որ մենք իրականում թույլ չտանք, որ Սատան գողանա այն խոսքը, որը Տերը տվել ա մեզ, որ մենք մեր սրտում պահենք այդ խոսքը, որ մենք իրականում գիտակցենք ու հասկանանք, որ Սատան գողանա, ուզում ա հենց մեր սրտից գողանա այն խոսքը, որ Տերը ասում ա մեզ։ Տեսեք ինչ ասում Աստծո խոսքը Եփեսացիս 5:15-17-ը, ասում եմ, արդ նայեցեք, թե ինչպես զգուշությամբ վարվեք, ոչ թե ինչպես անխելքներ, այլ ինչպես իմաստուններ գնեցեք ժամանակը, որ օրերը չար են, նրա համար մի լինեք անմիտ, այլ իմացեք, թե ինչ է տիրոջ կանքը։ Աստված ասում է, որ մենք իմանանք, որն է տիրոջ կանքը, և Աստված ասում է, մի եղեք անմիտ, անխելք։ Գիտեք, եթե մենք ինչ-որ մի բան չգիտենք, լավ կլինի ընդունենք մեր հիմար լինելը, ու ասենք, Տեր իմ ասած, այս բանը ես չգիտեմ, այս հարցում ես քո կանքը չգիտեմ, հայտնիր ինձ, հասկացրու ինձ, քան թե մենք մեր մասին կարծիք կազմենք, որ ես լավ էլ իմաստուն եմ, ու տենց ինչ-որ փոսերի մեջ ընկնենք, այսինքն որտեղ հայտնվենք։ Տեր ուզում է, որ մենք իրականում բացահայտենք, որն Աստծո կանքը, որ լինենք տիրոջ իմաստունը, որը ոչ միայն գիտի, այլ նաև իրականացնում Աստծո ծրագրերը։ Թբոս 14:27-ում եկեք նայեք այս խոսքը, ասում է, մինչև երբ այս չար ժողովքին համբերեմ, որ ինձ դեմ տրտնջում են, ես լսեցի Իսրայելի որդկանց տրտունջը, որ ինձ դեմ տրտնջում են։ Գիտեք, շատերը այսօր էլ տրտնջում են, ու ցավալի է, որ հենց Աստծո զավակներից, որ տրտնջում են, դժգոհում են, բողոքում են, ու Աստված ասում է, մինչև երբ, մինչև երբ, մինչև երբ այս չար ժողովքին համբերեմ։ Տեսեք, տասի երեքը այստեղ ասում է, և Մովսեսն ու Ահարոնը գնացին Փարավոնի մոտ և ասացին նրան,
Եբրայցների Իովը Աստված այսպես է ասում. «Մինչև երբ չես ուզելու խոնարհվել իմ առաջին, արձակիր իմ ժողովուրդը, որ ինձ պաշտեն»։ Գիտեք, մարդիկ այսօր կարիք ունեն խոնարհվելու, էլ ավելի խոնարհեցնելու իրենց անձը։ Ու մանավանդ մեր ազգի մեջ այդ հպարտությունը, գիտեք ով ենք մենք, գիտեք ով եմ ես, բայց իրականում Աստված ուզում է, որ մենք հասկանանք, առանց նրա ոչինչ ենք մենք, առանց Տիրոջ, ինչ էլ որ արել ենք, նրանով ենք արել, ինչ էլ որ անում ենք, նրա համար ենք անում։ Եվ Տեր ուզում է, որ մենք Աստծով զորանանք և մեր պարծանքը նա լինի, որ Տերը Հիսուս Քրիստոսով պարծենանք։ Եվ գիտեք, մարդիկ շատ անգամ չեն ուզում իրական խոնարհեցնել իրենց անձերը, բայց դա կարևոր մի քայլ է, որ Աստված ուզում է, որ մենք կատարենք։ Ամեն։ Տեսեք, ես ուզում եմ կարդամ Ելից 16:28-ը, այստեղ ասում եմ, «Եվ Եհովան ասեց Մովսեսին, «Մինչև երբ չեք ուզում պահել իմ պատվիրանները ու օրենքները»։ Գիտեք, այս խոսքերը մենք տեսնում ենք Աստված արդեն ուղում մարդուն, «Մինչև երբ չեք ուզում պահել»։ Մենք շատ անգամ բողոքում ենք, քննադատում ենք, այս ազգերը հարցակվում են, այսպես են վարվում մեր հետ, բայց չենք ուզում էլ ավելի խոնարհեցնել մեր անձերը ու հասկանալ, որ ես եմ ինչ-որ սխալ բաներ անում, իմ ազգի մեջ վատ բաներ կա, և թույլ է տալիս, այս բաները կատարվում են, հենց այնպես չի տեղի ունենում այս ամենը, այն պատերազմները, այն խնդիրները, և փոխանակ, որ մենք ապաշխարենք, դարձի գանք, փոխանակ մենք ինքներս մեզ դատենք, ուրիշներին ենք դատում, ուրիշներին ենք քննադատում, նույնիսկ Աստված ցանկանում է, որ մենք իրականում հասկանանք, որ մեր մեղքերի պատճառով, մեր անօրինությունների պատճառով, ուրանալու Տիրոջը պատճառով շատ վատ բաներ են կատարվում։ Բայց երբ մենք էլ ավելի կպնում ենք Աստծուն, նվիրվում ենք Աստծուն, Աստված հավատարիմ է, նա հավատարիմ Տեր է։ Հալելույա։ Ես ուզում եմ կարդամ Սաղմոս 4:2, այստեղ ասում եմ, որ ով մարդկանց որդիք, մինչև երբ պիտի իմ փառքը ամոթ դառնա և ունայն բան սիրեք և ստություն պիտի խնդրեք։ Տեսնում ենք, սկզում ենք, խոսում ենք նրա մասին, որ մարդիկ են շատ անգամ ասում, մինչև երբ այս բաները կկատարվի, լինում է, տեղի ունենում, հիմա Աստված ասում, մինչև երբ պիտի իմ փառքը ամոթ դառնա և ունայն բան պիտի սիրե և ստություն պիտի խնդրեք։ Մարդիկ շատ անգամ սխալ բաների վրա են կենտրոնացած, սխալ բաներ են խնդրում, սխալ բաներ են փնտրում և Աստծո փառքը ամոթ են համարում։ Եվ իրականում, երբ մենք փոխում ենք մեր վերաբերմունքը, Աստծո երկյուղածությունն է գալիս մեր մեջ և երկյուղածությունով մոտեկանում ենք Աստծուն ու գիտակցում ու հասկանում ենք, թե ում ենք մոտեցել, ով է կենդանի Աստված։ Հալելույա։ Տեսեք ինչ է ասում Սաղմոս 82:2-ը, այստեղ ասում է, «Մինչև երբ եք դատելու անիրավությունով և անբարիշների երես տեսնելու»։ Մինչև երբ եք դատելու անիրավությունով։ Տերը ուզում է, որ մենք իրականում ոչ թե քննադատենք, դատենք, ասում է, մի դատի, որ չդատվես։ Մանավանդ մինչև երբ եք դատելու անիրավությունով, Աստված ուզում է, որ մենք փոխենք մեր վերաբերմունքը։ Հիսուս ինքը ոչ թե եկավ և նա ոչ թե ուզում էր վերացնել մարդկանց, նա ուզում էր նա պատրաստել իր կյանքը դնել, որպեսզի մարդիկ փրկվեն։ Եթե տեսեք ինչ է ասում շարունակությունը, այսինքն եկեք մի հատ մեկ ուրիշ տեղ, Թվոս 14:11-ն եմ ուզում կարդալ.
Եվ Եհովան ասեց Մոսեսին. Այս ժողովուրդը մինչև երբ պիտի ինձ արհամարեն ու մինչև երբ պիտի չհավատան ինձ իրանց մեջ արած բոլոր հրաշներովս։ Մարդիկ շատ անգամ տեսնում են հրաշներ, բայց մենք տեսնում ենք, որ շատ անգամ հավատալով Աստծուն, հավատալով, որ կա Աստված, բայց չեն հավատում, թե Աստված ինչեր կարող անի իրանց կյանքում։ Եվ բաներ են սպասում ու տեղի չի ունենում, Եվ խստաստում են իրանց սիրտը փոխանակ էլ ավելի վստահեն ու հավատան, էլ ավելի մեծ նվիրումով նվիրվեն եւ վստահեն, որ Տերը հավատալիմ է եւ իր ժամանակին, իր ուզած ժամանակին կմիջամտի եւ իր փառքը ցույց կտա։ Եվ Տերը իրականն է ուզում, իր սերը ու քաղցությունը մենք վայելենք, ճաշակենք։ Նա սիրող հայր է, նա սիրող Աստված է եւ նա ուզում է, որ մենք գիտակցենք ու հասկանանք, որ նա հավատարիմ է։ Ես ուզում եմ կարդամ մեր ժամանակ ուղակի թռնում այս բաներ կա, որ մի քիչ առաջին թագավորած 16-ի 1-ն եմ ուզում կարդամ, տեսեք ինչ է ասում, առաջին թագավորած 16-ի 1-ը. Եվ Տերը Սամուելին ասեց, մինչև երբ պիտի Սամուղի համար սուք անես, որովհետև ես նրան մերժեցի ու Իսրայելի վրա, որ Իսրայելի վրա չթագավորեմ, եղջյուրը յուղով լցրու եւ եկ քեզ ուղարկեմ Բեթլեհեմացի Հեսեի մոտ, որովհետև նրա որքանց մեկին ինձ համար թագավոր տեսա։ Տեսեք, Աստված խոսում է Սամուելին հետ եւ ասում է, մինչև երբ պիտի Սամուղի համար սուք անես։ Այսօր էլ մարդիկ շատ անգամ տարբեր բաների հետ կապված սուք են անում, սուքի մեջ են։ Այն անհաջողության հետ կապված, որ տեսել են ինչ-որ մարդկանց կյանքում, որ սպասումներ ունեին, բայց իրանց սպասումները չարդարացրեցին։ Չեղավ այն, ինչ որ իրանք սպասում էին։ Մարդ, որը կարող էր համարվում էր թագավոր, բայց իրան այնպես չպահեց։ Դարձավ թագավոր, թագավորության մեջ մտավ եւ իրան լրի ուրիշով սկսեց պահել։ Եվ Աստված առաջնորդեց Սամուելին Դավիթին օծելու։ Եվ ասեց, որ մինչև երբ պիտի սուք անես, մինչև երբ պիտի այդ սուքի մեջ մնաս։ Գիտեք, մարդիկ շատ անգամ տարբեր պատճառներով սուքի մեջ են եւ առաջ չեն շարժվում։ Բայց ես հաստատ կարող եմ ասել, Աստված է, որ ուզում է դուրս բերի մեզ սուքի մեջից։ Նա ուզում է, որ մենք դուրս գանք այդ սկից, ազատվենք եւ մտնենք այն ուրախության մեջ, այն ցնծության մեջ, որի մեջ Աստված տանում է իր ժողովրդին եւ կանչում է եւ նոր բաներ ունի ամեն մեկի համար։ Մեկի կյանքում, ընտանիքում ինչ որ խնդիր է առաջացել, մեկի կյանքում ամուսնության հետ կապված ինչ որ հարցեր են առաջացել, խնդիրներ, որ մերժել են կամ հակառակը առաջարկություն են արել եւ այդ առաջարկությունը հետո փոշմանել են, ինչ որ մեկին սիրում էին, ինչ որ թողած գնաց։ Գիտեք ինչ, տարբեր բաներ են կատարվում այս կյանքում եւ սուք, իրանք իրանց ուզած ձևով, իրանց ծրագիրը արդեն մտածել էին, սպասում էին, որ հեսա այսպես կլինի, բայց իրանց ուզածը չեղավ։ Եվ իրանք սուքի մեջ են, ինչի՞ս են ձեղավ, ու դարդ են անում իրանց կյանքի համար, իրանց ընտանիքի համար, ու մտածում են վերջ, իմ վերջը եկել է։ Այլևս ինչ-որ ելք չկա այս իրավիճակից։ Բայց Աստված ասում է, մինչև երբ պիտի սուք անես, մինչև երբ պետք է իրականում սկի մեջ մնաս, ես նոր բան եմ ուզում անեմ քո կյանքում, ես նոր բան եմ ուզում իրականացնեմ քո կյանքում։ Եվ Տերը պատրաստ է իր զորությունը ցույց տա, իր հրաշքը անի։ Նա ուզում է իրական միջամտի եւ հրաշք անի ամեն մեկի կյանքում։ Բայց գիտես ինչ, անկախ նրանից, թե հիմա ինչով ես դու անցնում, ինչպիսի խնդիրների մեջ ես գտնվում, Տերը նա հավատալիմ է։ Եվ նա կարող է իրականում դուրս բերել քեզ սկից։ Նա ուզում է հանի քեզ այդ սկից։ Սատան ուզում է քեզ պահի այդ սկի մեջ, տրտմության մեջ, մոլորության մեջ։ Գիտեք, հաստատ ճիշտ մի տեղ ասում է, որ
տրտմած եմ, ասում եմ մոլորված եմ իմ տրտմությունումը, չի ասում իմ ուրախության մեջ մոլորված եմ, գիտեք, տրտմության սկի մեջ մնալով դու մոլորության մեջ ես հայտնվելու, բայց Աստված ուզում է, որպեսզի դու ճիշտ ճանապարհի վրա կանես, եւ Աստծով նորից ու նորից վերականգնում գա քո կյանքում, անկախ նայես թե ինչա տեղ ունեցել, ինչերա կատարել Սատանան, ինչպիսի տեղ ես տվել եւ ինչա նա արել քո կյանքում, քո ընտանիքում, բայց Աստված այսօր էլ ունի զորություն փոխելու իրավիճակը։ Ես կընտրեմ փառաբանությունից ովա նվագում։ Հալելույա։ Կարող ես նվագել։ Լավ։ Դե լավ։ Գալիս է։ Հա։ Տերը, ես հավատում եմ, որ Տերը իրականում ուզում է, որ իր ազատագրող զորությունը գա։ Ու իմ սրտում կա, որ ես աղոթեմ այն մարդկանց համար, ովքեր որ սկի մեջ են, որոնք տարբեր բաներով են անցել, ու մանավանդ հիմա էլ, մի գուցե անպայման չի, որ հարազատ մեկին են կորցրել, ինչ-որ մեկը մահացել է, հնարավորը մեկ այլ բանա տեղ ունեցել, բայց Աստված ասում է, միչև երբ պետք է մնաս սկի մեջ, բավական է այդ սուրքի մեջ մնալը քո, Աստծով կարող ես ցնցալ եւ ուրախանալ եւ վերականգնվել, եւ Տեր ուզում է միջամտի եւ բերի այդ վերականգնումը քո կյանքում, Տեր ուզում է, որ մենք գիտակցենք ու հասկանանք, մենք կարող ենք ուղղակի խապնված, մոլորված, կենտրոնացած մնանք այն բաների վրա, թե ինչ արտերի ունեցել մեր կյանքում, չհասկանալով, որ ինչ էլ որ կատարվել է, բայց Աստված է, որ կարող է ամեն բան պատտել դեպի բարի, ինչ էլ տեղի ունեցել, շատերը լսել եք մեր հոբի Արթուր Սիմոնյանի աղջիկը, որ իհարկե ուզում էինք, որ շարունակի ապրել, գործել եւ մեծ բաներ անել, բայց Տերը վերցրեց։ Ավելի ճիշտ, Տերը ընդունեց։ Ոչ թե Աստված ինչ-որ վերցնում է, այլ ընդունում է, Տերը ընդունում է։ Եվ մարդիկ կան, որոնք տարբեր պատճառով ոչ պատերազմի դաշտում զոհեր են լինում, պատերազմի դաշտում ինչ-որ բաներ են կատարում, բայց Տերն է, որ ընդունում է իր զավակներին, հավիտենության մեջ է տանում, իր հետ է տանում, որ լինեն։ Հալելույա։ Ու գիտեք ինչ, անկախ նրանից ինչ է կատարվում, մենք գիտենք, որ մեր հովը Արթուր Սիմոնյանը հեշտ ժամանակ չէր անցնում, բայց Աստծով մխիթարված, Աստծով քաջալերված նա առաջ շարժվեց եւ շատ մեծ օրինակ եղավ շատերի համար, մարդկանց համար, որոնք կոտրվել էին, ջարդվել էին տարբեր նմանատիպ իրավիճակներից հետո, նրանք դադարել էին իրենց ծառայությունը մատուցանելուց եւ թողել էին շատ բաներ, բայց Աստվածը, որ կարող եմ վերականգնում բերել, էի ոտքի կանեք։ Ես հավատում եմ, որ Տերը իրականում ուզում է, որ մենք չմնանք սուքի մեջ, Տերը չի ուզում, որ մենք մնանք այն բաների մեջ, ինչի մեջ որ մենք կանք, ոչ թե ուղղակի մեղադրենք ու մեղադրենք, Աստված ինչի այս չես անում, այլ գիտակցենք ու հասկանանք, Աստված շատ անգամ հենց մեծն է ասում, մինչև երբ, մինչև երբ չես հավատալու, մինչև երբ չես կոնարվելու, մինչև երբ չես դադարելու մնալու այն բաների մեջ, ինչ մեջ որ դու կաս, այլ իրականում էլ ավելի հաստատվելու Աստծո մեջ, կպնելու Աստծուն, մեկանալու Տիրոջ հետ։ Հ
Հալելույա։ Որտեղ Տերը ունի ճանապարհ բարձրացնելու հնարավորություն, ուզում տա, որ դու բարձրանաս, զորանաս։